Ղարչանյանի հայտարարություն։ Հայկ Մագոյան, Ռադար Արմենիա, պարոն վարչապետ, ուրբաթ օրը դուք եւ Ադրբեջանի նախագահը գրեթե համաժամանակյա խոսեցիք կողմերի կարմիր գծերի մասին։ Համարապես Հայաստանը պատրաստ չէ հրաժարվել Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների հարցից, Ադրբեջանը պատրաստ չէ անդրադառնալ դրանց։ Ինչ է ստացվում, կողմերը համաձայնության չեն գալիս, զիջումը համարում են անընդունելի։ Հետևանքը կարծես հիշեցնում է նախկին շրջափուլը, երբ հայկական կողմը պատրաստ չէր հրաժարվել առանց կարգավիճակի հակամարտության փուլային կամ փաթեթային որևէ լուծումից, Ադրբեջանը պատրաստ չէր Լեռնային Ղարաբաղի անկախության տարբերակը քննարկել։ Հարցը հանգեց պատերազմի։ Մտավախություն կա, որ նման սցենարը կարող է կրկնվել նաև այս անգամ, և ինչ կարող ենք անել զարգացման այս տարբերակը բացառելու համար։ Ըստ էության, դուք շատ ճշգրիտ նկարագրեցիք իրավիճակը, ոչ միայն այսօրվա իրավիճակը, այլև ընդհանրապես վերջին 30 տարվա իրավիճակը։ Եվ դա մի հարց է, մի իրադրություն է, որ մեր դիմաց է, և մենք պետք է կարողանանք դիրքավորվել և հարաբերվել այդ իրավիճակի հետ։ Այս է պատճառը, որ ամեն դեպս բանակցային սեղանի շուրջ ես երբեք չեմ լսել այդպիսի ուղերձ, որ Ադրբեջանը հրաժարվում է խոսել Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության և իրավունքների մասին։ Բայց մյուս կողմից ես ձեզ հետ համաձայն եմ, որ Ադրբեջանի ներկայացուցիչների հրապարակային հայտարարություններից չի երևում, չի բխում կամ չի արտահայտվում նման պատրաստակամություն։ Մյուս կողմից նաև պետք է ընդգծել, որ ինձ համար օրինակ հասկանալի չեն դիրքորոշումները, որոնք հնչում են Լեռնային Ղարաբաղում, որոնք բացառում են այդ թեմայով քննարկումները, բանակցությունները Ադրբեջանի հետ։ Մյուս կողմից շատ համեմատ դեպս հիշատակման արժանի է, որ նաև Լեռնային Ղարաբաղում և Լեռնային Ղարաբաղից են հնչում ձայներ, որոնք խոսում են երկխոսության անհրաժեշտության մասին։ Եվ ըստ էության իմ բացման խոսքը, առաջին հատվածը գոնե նվիրված էր ամբողջությամբ ձեր բարձրացրած հարցերը հասցեագրելու հնարավոր բանաձևերի, և նախկինում էլ դրա մասին խոսել եմ, խոսքը նախորդ բրյուսելյան հանդիպման ընթացքում արձանագրված պայմանավորվածության մասին է, և Հայաստանը և Ադրբեջանը պայմանավորվել են փոխադարձաբար ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը, իհարկե, որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հետ կապված խնդիր կա, և այդ խնդիրը պետք է հասցեագրվի, դա հնարավոր չէ ժխտել։ Այլ բան, որ այս ողջ խոսակցության ընթացքում հասկանալիորեն կա մեծ անվստահություն, որովհետև Ադրբեջանի կողմից կա անվստահություն Հայաստանի նկատմամբ, Հայաստանի կողմից կա անվստահություն Ադրբեջանի նկատմամբ, և հարց է, թե ինչպես հաղթահարել այդ անվստահությունը, և այս է պատճառը նաև, որ ամեն դեպս ես կարծում եմ, որ պետք է լինեն քայլեր, և մենք մեր կողմից փորձում ենք անել քայլեր, որոնք այդ անվստահությունը կհաղթահարեն։ Բայց մյուս կողմից այս առումով իհարկե կարևոր է Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը և Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակի հասցեագրումը, հումանիտար իրավիճակի հասցեագրումը և Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության հասցեագրման օրակարգով երկխոսությունը, և հենց այդ անվստահությունն է պատճառը, որ կարծում ենք, որ միջազգային մեխանիզմի շրջանակներում կարող է շատ թե քիչ արդյունավետ երկխոսություն տեղի ունենալ, որի ընթացքում վստահության ստեղծման աղոտ քայլեր կամ հույսեր կարող են առաջանալ։ Այսինքն ճիշտ եք ասում ամեն ինչ, և դրա համար ձեր հարցին բովանդակային ավելացնելու ոչ մի բան չունեմ, ես ընդհակառակը ասում եմ հենց հարցը է դա,
Ո՞նց վարվել այդ իրավիճակի հետ։ Ո՞նց վարվել։ Եվ այդ պատասխաններն էլ պարզ չեն։ Եվ եթե մեզանում կան կարծիքներ, որոնք այն մասին են, որ կան պարզ հայտնի հանրահայտ պատասխաններ, այդ պատասխանները այդտեղ էլ ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, բերելու են նույն արդյունքի կամ ավելի ճիշտ նույն հետևանքի։ Եվ հետևաբար մենք կարծում եմ, որ պետք է մեր դիտանկյունները հարցերի նկատմամբ փոխենք, թե ինչ տրամաբանությամբ մենք հարցերին նայում։ Եվ իմ բացման խոսքը ըստ էության հենց դրան էր նվիրված։ Ուցե շատ չեմ մանրամասնել այն նկատառումով, որ հարցու պատասխանի ընթացքում կմանրամասնեմ։ Շնորհակալություն։